գնելու արդյոք։ Կարծում եմ ձեր բոլոր հարցերը կազմակերպիչներին եմ գոհացրել։ Գոհացրեցի։ Դուրս եկա։ Դուրս եկա։ Ժողովուրդ ջան, դուրս էլի սպասեմ։ Մեծ ավարտ չէլ է հանդիպում։ Դուրս է սպասել, էլի։ Դուրս է եկել Սամվել Շահրամանյանը։ Ինչպես է դուրս եկել։ Ինչպես է դուրս եկել, որ լրագրողները չեն տեսել։ Ես ինչու եմ խոսում։ Ես ներողություն եմ խնդրում, քանի որ ֆորմատը փակ էր չաթը հաուսը։ Հա, բայց լրագրողներին կարելի է չհարկել եւ մոտենալ եւ խոսել, քանի որ մենք համոզվում ենք, որ ընդհանրապես հարգանքի բացառապես չի եղել, գնացածը բացառապես կարող է նախագահին ուղղել։ Քննարկում է տեղի ունեցած ինչ արդյունքների այսօր հասարակական քննարկման